بدهد. Ինչ կապվում է Հայաստանի գյուղատնտեսության հետ։ Պարոն Բերբերյան, դուք ինչ եք առաջարկում, ինչ մոդել պետք է առաջ քաշվի։ Իհարկե շատ արագ պետք է դրանք օրենսդրական հատկապես ողորմման համակարգով, որ այդպես է բարեփոխում չերով, ուրեմն պետք է դրան բարեփոխումները գյուղացի պետություն, գյուղմթերք արտադրող բարելիշը, գյուղացի չէ։ Գյուղմթերք արտադրություն պետություն հստակ հարաբերությունները դրված պետք է լինի, այսինքն պետությունը պետք է հասկանա, որ արտադրողը դա իր գործընկերն է։ Դա կարելի փոքր բիզնես, խոշոր ֆերմեր, կամ չունի։ Մենք պետք է դրանց ընդունենք որպես գործընկեր։ Եվ այդ ծրագրերը հասցնենք հենց այդ արտադրողի, ոչ թե միջանկյան այն կառույցների, որ նստած ձեռքերը է բուտակելու։ Խոսքը սուբսիդավորումների մասին է։ Այո, անպայման, եւ ուղղությունները շատ կարևոր է, արդյոք միջազգային շուկայում մեզից ինչ է սպասում, եւ դեր ներքին շուկան ինչով կարող ենք ապահովել մեր արտադրանքով։ Տեսեք ցիծաղելի է, այդ հին Հայաստանը, որ 4 տարի առաջ 54000, 55000 տոննա կարտոֆիլ արտադրել, հիմա ներկրում են, բայց գետինի չեն մտնում, որ Հրաշ Բերբերյանը հիմա պետք է գնա Եվրոպա, ասենք 22-ին, որ նոր բանալին ստորագրել, որ սերմաթարմացում անենք։ Բայց ձրիակերների ինչ են նստած, այդ գործողները գնումի չեն անում։ Ինչո՞ւ են զբաղվում ծորերի սերվացու չկար ցանկատարակիները պատահ։ Թե աշխատավարձ բարձրացնելու հայ բույսակ պետք։ Չի կարելի, չէ՞։ Չի կարելի։ Ժողովրդի գումար աշխատավարձը ստանում են ձրիակերներ, դա ծածկում է։ Աշխատավարձը չի երիկում դրանց։ Ուրիշ բան ձեզ չի երիկում, արդը չեմ ասում։ Երևանցի դեհ հաճախ։ Պարոն Բերբերյան, դուք թանկացման մասին ասացիք, բայց մեկ շաբաթ առաջ, եթե ճիշտ եմ հիշում, Նիկոլ Փաշինյանը դավաթերքի համաշխարհային գնաճի մասին էր գրել եւ ասել էր, որ Հայաստանը ընդհանրապես 0.1% է եղել, համեմատած նախորդ տարիների դա համեմատ ցածր է։ Դուք ինչ կասեք, համաձայն եք այս թվերի հետ, որը ներկայացրել է վարչապետը։ Իհարկե գնաճի եղել, թվի է թա։ Ոտ 8% մասին։ Պարոն Բերբերյան, կարող եք հստակ օրինակ բերել։ Դա նայ թվերը։ Այդ վիճակական վարչությունը թվերի քաղաքի արտադրողներից։ Շուկան է լավ ուսում մասին։ Որտեղ է տեսնում։ Եթե 1 կիլոգրամ մասի մեջ 300 դրամ տարբերություն ունի, դա քանի տոկոս փոքրաս։ Զիրան քանի տոկոս է լստալի դարձել։ Դե դուք շուկան չեն նայում, նկարում են դա։ Խոսքը գնում է, որ մեր տնտեսությունը կարելի է ոտքի հանել։ Թե ով անտեսեց գյուղատնտեսությունը նախարարությունը փակեց, դա Հայաստանի առաջին ճշտամին է, հայ ժողովրդի ճշտամին է։ Բազմիցս ասեցի, ասեք, ով է գլուխը ջարդեք։ Գյուղացին ինքը բայրը կգա, այդ մարդու գլուխը կջարդի։ Պարոն Բերբերյան, դուք կարող եք ասել կոնկրետ թվեր։ Պարոն Բերբերյան, կարող եք կոնկրետ թվեր ասել անցած տարվա հետ, եթե համեմատությունը, այսինքն բոլոր 7%, 7%։ Բոլոր գյուղմթերքերի մեջ միջինը 7%-ով աճալիան է գնաց։ 7%-ով անկում է եղել։ Դա մեր ուսումնասիրությունն է, ես պետք է ցածր եմ գործում։ Ձեր ուսումնասիրության արդյունքում անցած տարի, օրինակ, այս ժամանակահատվածում կարտոֆիլի 1 կիլոգրամը ինչ է արժեցել ու հիմա ինչ արժի։ Մոտ 8% է ժամը, 8-10% է։ Անցած տարի։ Չէ, այս տարի։ Այս տարի։ Է, անցած տարի։ Հա, անցած տարի 8-10%-ով է ժամը եղել այս տարվա համեմատ։ Նույնը վերաբերվում է մսամթերքի։ Բարի, դա կա, ասենք կարողը ավելի շատ է, այնակ գազային բազուկը այս տարի շատ բարձր է։ Նա այս տարի օդի ցանկատարությունները փոփոխում են։ Այստեղ է այն նախարարությունը, որ պետք է զբաղվեր, ուրեմն ոչ թե պլանավորմամբ, այլ խորհրդատվական աշխատանքը տանել, թե ինչ կարող է սպառել գյուղացին, այդ ուղղությունների ցանկացած ոչինչ չի։ Ցանկացած ոչինչ չի։ Բարելիզված։ Պարոն Բերբերյան, 3 հայտնի դարձավ, որ նախկին գյուղնախարար Սերգո Կարապետյանի դիմումի հիման վրա գործ է հարուցվել Սերգ Սարգսյանի դեմ, կուզեի նաև սրան անդրադառնալ, քանի որ նա եղել է գյուղնախարար եւ նաև ծանոթ է քա ոլորտին նրա գործունեությանը, սպասելի է ձեզ համար։ Այո, առավել եւս։ Աստղ խոսել է դրա մասին, բայց դրանց պատասխանը
վերջի 15-20 տարիները հայերս անկախությանը, ցավոք սրտի մեր պայքարը, եթե բոլորը ինձ ճանաչում եք, ես միշտ պայքարել եմ, որ սուբսիդավորը ստանա գյուղացին, ինչի համար, այսինքն այն գումարները, որ կառավարությունը ժողովուրդը տալիս է որպես հարկ, կառավարությունը բաշխում է, ցավոք սրտի էֆեկտիվ չի ծածկում։ Հնականաբար չինովնիկները ձեռները տակացնում էին, դրա վրա գյուղացին այդ ստացած 10% չէր ստանում, կամ ստանում էր անորակ սերմեր, անորակ վրացական բարարտագյուտ, անորակ դիզվարելիք, որ բոլորի տրակտորների շարժիչների շարքին դուրս էին տալի, հերթով ասեմ։ Վերջին նախարարության գյուտը, որ բերեցին գարի 500 տոննա բտեց պահեցները, նեղեց բտերը կերան, վերստուգիչ պալատստուգ ես, քրեական գործերը հարուցեցին, ոչ ոքի չի պատժում, բան է գալի փողոցները, 200 միլիոն դրամի վնաս են տվել, հիմա մի խեղճ գրպանահար, որ տրոլեյբուսը 1000 դրամ հանի գրպանից, կտանի կդատել, 2 հոգով, 3 հոգով, 200 միլիոն դրամի վնաս են տվել, դերել է պահեստում, դերել են գյուղացին չի ուզել, 3 տարի հետո մկները կերել, վերստուգիչ պալատը, բացայտիլ է դա, տվել է դատախայցում գործերը, ով է որ պեկ նա դատվել, բան է գալի փողոցները։ Այսկես խոսքը գրում է դրա մասին, այստեղ Սերգո Կարապետյանը ինչ ընդեղ բաներ կասի, չի հետաքրքրում, շատ դեռ ճանաչում եմ այդ ազնվորիսը, թող ինքը ոնց է աշխատել, ինքը ոնց է եկել այդ պաշտոնին օրինացեր գրում, թող մեր դրա մասին ասեմ, թե ոնց է գնացել խնդրել ստեղ ընդեղ, դա չի կարելի չէ։ Մի հատ էլ մեկը կար այդպես հայտարում էր Սիլվեր Անդինչին։ Հա՞, Սիլվեր չէ գնա։ Համբարձում են։ Հա, չէ, սրանում էր տալի նրա անդինչին։ Քո աշխատանքի համար պատասխանատու է։ Երկար 5 տարի գյուղացի դատես տվես էր որ։ Քո բերած Սորենով կամ նախորդ նախարարին, որ չծլեց։ Պարոն Բերբերյան, երբ դուք եք նախարարություն, այս մի խնդիրներ չկային, եւ դուք տեղյակ եք։ Ես նախարարություն երբ չէ։ Ես իշխանի Զվարտոս կոմպիտակի ղեկավար, դուք մարտով, որ երկար տարիների փորձ ունի գյուղատնտեսության մեջ, ինչ-որ ծրագիր փորձել եք կազմել ներկայացնել կառավարությանը։ Մենք ծեցելի ծրագիր ենք ծեցի պայքարի, ուրեմն եւ կարի կարամիցան կառավարությանը։ Չէ, դանդի չեմ ուտելեր հիմուհակի հասկացում չկամ ներկյանց։ Կարի կարամիցանի կառավարությանը մենք ներկայացրել իգնատի առաքի դատակուպարները չտվեց, ասելով, որ մենք կսպանենք ընդհանրի կենդանիների և մարդկանց։ Այդ մարդը կյանքում ինֆեկցիզին բառը չի լսել։ Ինձ է նամակը դրել այդ միջանոց։ Քանի որ այդ մեթոդը կսպանի արդեն արդավայրի ընդհանրի կենդանիների և մարդկանց, նպատակարար չեն կտրում։ Դե այդ մարդերը դե կոնյակ են լսել։ Պարոն Բերբերյան, դուք անընդհատ ասում եք, որ նոր կառավարությունը չի հասկանում դրա, իսկ գուցե ներկայացնեք եւ այլ իրականություն պատմի ձեր համար։ Չէ, խոսել եք այդ դեպքում։ Ասենք թե այդ օգտակարը հասկանում է, այն օգտակարի վերևին ասում է, չի հասկանում, Բերբերյանը ստեղ չտող է, ծավից կարելի է աշխատացնել։ Այսինքն դուք դիմել եք խոչընդոտների ու էլ չեք հասել արդեն։ Հետո գիտեք ինչ կա, արտասահմանի գիտելիք առնում են, գրում խնդրում են, ասում են արի մեր համար աշխատում։ Իսկ դուք մեծ գումար եք գուցե պահանջել դրա համար, չեմ փորձում ձեր հետ աշխատել։ Դի բարդում քրտեր, որ աշխատացնեն, թե չէ հորող պորտավոր մինիստր դրել եք վարշ չի գցում։ Մեկը ձեզ քաշելու է հորող պորտավոր։ Երբեք ազգականի, բարեկամի ընկերոջ պաշտով մի տվեք, ի պրակտիկայից եմ ասում։ Դե հիմա ասում են ծանոթ բարեկամ էլ չկա։ Կա աշխատանք, այ ամենալավ քու բարեկամը քու լավ աշխատողն է, հավատ աշխատանքը։ Եվ որ քեզ, ուրեմն քու գործերի վնասի տա, հոգը տա քեզ, այդ ամենալավ ազգականը տա, հավատացեք իր կյանքի փորձը։
որտեղ շատ լավ երեխաներ կա, տղաներ կա, որ այսօր մեր երկրին պետք են, եւ սարոք սրտի համակարգում չէ։ Եվ ջարդվեց ինեն կադրը, որը բանի մացին։ Որտեղ հիմար իրենից հիմար ուզումների։ Գրված օրենք կա։ Ասում է, «Ես աչակիկ, դու դուրակ, դու աչակիկ, ես դուրակ»։ Այս համակարգ բաշխում։ Այլ հարցեր, ի՞նչ։ Ավելացնել բաներ կամ բաներ։ Ես ճիշտ ասած, ի վերջո ասում եմ, որ մեր տարի 70 ցանկանում եմ։ Հաջորդ տարի բարի բեր, հաջորդ տարի եկե մեր ուժերով ասեմ, հիմա փորձենք Պարտոֆիլի եւ Ծորենի սեր մածուի հարցը քարքավորել, գարնանացան գարու հարցը քարքավորել, որտեղ այսօրվա նախարարությունների ու կառավարության վրա հուշ չկա, բարեն դեր, իսկ եթե խոչընդոտ են, չէ՞ տողի աշխատել գյուղացի մոտ։